Վարչապետն աշխատան Քայնայցով մեկնել է Գեղարքունիքի մարզ, որտեղ կայացած խորհրդակցության ժամանակ Նիկոլ Փաշինյանին է ներկայացվել Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմի 2022 թվականի գործունեության հաշվետվությունն ու ընթացիկ տարում իրականացվող ծրագրերի ընթացքը։ Նախ զեկուցվել են 2018-ից 22 թվականներին իրականացված սուբվենցիոն ծրագրերի մասին, ըստ որի հաշվետու ժամանակահատվածում ներկայացվել է 430 հայտ, որից հաստատվել է 386-ը։ Սուբվենցիոն ծրագրերի ընդհանուր գումարը կազմել է 25 միլիարդ 367 միլիոն դրամ։ Սուբվենցիոն ծրագրերն իրականացվել են ասֆալտապատման, լուսավորության անցկացման, ջրամատակարարման, ոռոգման համակարգերի նորոգման, փողոցների սպասարկման, մանկապարտեզների կառուցման ու վերանորոգման, նաև զբոսայգիների բարեկարգման եւ այլ ոլորտներում։ 2023-ին ներկայացվել է սուբվենցիոն 45 հայտ 160 ենթաձրագրով, որից հաստատվել է 23-ը 144 ենթաձրագրով։ Ծրագրերի ընդհանուր արժեքը կազմում է 11.2 միլիարդ դրամ։ 2018-ից 22 թվականներին Գեղարքունիքի մարզում մի շարք ծրագրեր են իրականացրել տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների, առողջապահության, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունները, նաեւ քաղաքաշինության կոմիտեն։ Ծրագրերի ընդհանուր արժեքը կազմել է 51 միլիարդ դրամ։ 2018 թվականից մինչ այժմ մարզում հիմնանորոգվել է 350 կիլոմետր ճանապարհ։ Ներկայացվել են հաշվետու տարում գյուղատնտեսության ոլորտում իրականացված աշխատանքները։ Գյուղնշանակության հողերը մարզում կազմում է 81431 հեկտար, որից 2022-ին մշակվել է 37749, այդ թվում հացահատիկ, կարտոֆիլ, կերային մշակաբույսեր, բանջարաբոստանային եւ այլ մշակաբույսեր։ Արդյունքում արտադրվել է շուրջ 171000 տոննա բերք։ 2022-ին իրականացվել է աշնանացան ծորենի արտադրության խթանման ծրագիր։ Ձեռք են բերվել ֆոսֆորական եւ կալիումական պարարտանյութեր եւ բաշխվել 10555 շահառուի։ Սուբսիդավորումը կազմել է 542 միլիոն 475 հազար դրամ։ Կառավարության աջակցության ծրագրի շրջանակում մարզում կառուցվել է 9 խելացի անաստանգում։ Հողաշինության եւ հողօգտագործման մասով վարչապետին զեկուցվել է, որ առկա 280 հազար հեկտար հողատեսքից վարձակալությամբ է տրվել 68700-ը։ Տարեկան վարձավճարը կազմել է 248.6 միլիոն դրամ։ Վարձակալությամբ տրամադրված հողատեսքերն են պտղատու այգիներ, վարելահողեր, խոթար, կարոտավայրեր եւ այլն։ Միկրոբիզնեսներում գրանցված մոտ 35000 մարդ հուլիսի 1-ից ընդունված փոփոխությունների համաձայն կսկսի 5000 դրամի փոխարեն բոլորի պես 20% եկամտային հարկ վճարել։ Ֆինանսների նախարարությունից արձագանքում են այն մեղադրանքներին, թե սրանով վնասում են փոքր բիզնեսին, ֆինանսների նախարարությունից արձագանքում են։ Եկամտային հարկը փոխում է ոչ թե միկրոբիզնեսի, այլ նրա վարձու աշխատողի համար միայն։ Որևէ կերպ բացատրելի չէ, թե ինչու օրինակ պետք է պայմանական 100-150000 դրամ աշխատավարձ ստացող բուժքույրը վճարի 20% եկամտային հարկ, բայց օրինակ 1 միլիոն դրամ աշխատավարձ ստացողը վճարի 5000 դրամ, այլ չեմ խոսում այն դեպքերի մասին, երբ այդ 1 միլիոն դրամ ստացողները հաճախ դառնում են միկրոձեռնարկատիրության սուբյեկտներ, այսինքն չունեն վարձու աշխատողներ, հենց իրենք են դառնում ձեռնարկատեր ու ոչինչ չեն վճարում։ Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գները նվազել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հոկտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ նվազել է 0.5%-ով, կազմելով 1 բարելի դիմաց $83.39։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի սեպտեմբերի մատակարարումների ֆյուչերսային գինը նվազել է 0.4%-ով, կազմելով 1 բարելի դիմաց $79.80։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հուլիսի 28-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 386 դրամ 22 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 424 դրամ 57 լումա, ռուսական ռուբլու արժեքը կազմել է 4 դրամ 25 լումա։